Նոյեմբերի 26-ը տեղեկատվության միջազգային օրն է։ Մարդկության պատմության բոլոր փուլերում էլ տեղեկատվության փոխանցումը եղել է չափազանց կարևոր, քանի որ առանց նրա կբացառվեր որևէ զարգացում։ Քաղաքակրթությունների, ազգային մշակույթների, գիտության տարբեր ճյուղերի, արվեստի և մարդու ստեղծած մնացած ամեն ինչի պահպանման և զարգացման թիվ 1 պայմանը տեղեկատվության փոխանցումն է։ Սակայն նրա կարևորությունը վերաիմաստավորվեց 20-րդ դարից սկսած, երբ տեղեկատվությունը դարձավ ոչ միայն պարզապես զենք, այլև քաղաքակրթական ցուցիչ։ Տեղեկատվության ազատությունն արևմուտքում վաղուց ընկալվում է որպես մարդու հիմնարար իրավունք, թեև բնական է, որ յուրաքանչյուր մարդ յուրովի արձագանքում այս իրավունքին։ Տեղեկատվությունը պահանջում է որոշակի իմունիտետ։ Մեր հասարակության մեջ տեղեկատվության ազատականացումը 90-ականներին նախ գլխապտույտ առաջացրեց։ Խորհրդային երկաթյա վարակուրից հետո ազատ տեղեկատվությունը հակառակ ազդեցություն ունեցավ։ Սովորաբար տեղեկատված մարդն իրեն ավելի պաշտպանված է զգում, բայց քանի որ ազատ տեղեկատվությունը ստեղծեց դավադրությունների տեսություններ, նորանկախ Հայաստանում մարդը դարձավ անպաշտպան, ու թեև անցել է արդեն 40-րդ դար, սակայն գաղտնի տեղեկությունների գուրուները շարունակում են վախեցնել հասարակությանը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մասոնական վերին օթյակներում մի ծրագիր մշակվեց։ Իրենք հաշվարկել են, եթե իրենք կարողանան մինչև 2000 թվի ավարտին Եվրոպայում 20% և 20%-ից ավելի իսլամական տար բնակեցնել, կառաջանա քրիստոնյա և մուսուլման քաղաքապարախության հակասություն, եւ հակասությունը կարող է բերել միջև քաղաքացիական պատերազմի։ Ազատ տեղեկատվության պայմաններում, երբ նույնիսկ խառնվում են տեղեկատվությունն ու ապա տեղեկատվությունը, անհրաժեշտ է որոշակի պատրաստվածություն թացն ու չորը տարբերելու համար։ Հենց այդ պատրաստվածության բացակայությունն է, որ չի թողնում տարբերակել կարևորն ու անկարևորը, անհայտ աղբյուրներին դրդում է սենսացիոն վերնագրերով սուտ տարածել, եւ ի վերջո յուրաքանչյուր տեղեկատվություն վերածում է բամբասանքի։ Ой, что деется? Вчера траншею рыли, так откопали две коньячные струи. Говорят, шпионы воду отравили самогоном. Ну а хлеб теперь из рыбной чешуи. Կարևոր ու երկրորդական կամ ճիշտ եւ սուտ տեղեկատվությունները տարբերակել չկարողանալը հանգեցնում է ինֆորմացիոն կախվածության։ Մարդը սկսում է կարդալ իրար հետևից ամեն ինչ, մի պահ նույնիսկ առանց հասկանալու եւ առանց հիշելու։ Սա կարող է հոգեբանական խնդիրներ, օրինակ ստրես առաջացնել։ Եթե սրան հավելենք նաեւ այն, որ բացասական լուրերը շատ ավելի արագ են տարածվում, ավելի սենսացիոն են, մարդկանց համար ավելի հետաքրքիր եւ կարևոր, որը երբեք չեն ավարտվում, բնական է, որ տեղեկատվական օվկիանոսում ընտրել չկարողացող մարդը դատապարտված է դեպրեսիայի։ Իսկ ինչ վերաբերում է ինքնուրույն ընտրության կարողությանը, պետք է հիշել, որ մեր իրականության մեջ երբեմն նույնիսկ մասնագիտության ընտրությունը երիտասարդները ինքնուրույն չեն կատարում։ Ես չեմ ընտրել։ Նույնիսկ չեմ իմացել այդ ինչ առարկա է, ինչ մասնագիտությունը ընդհանրապես։ Հետևաբար ազատ տեղեկատվության օվկիանոսը ինքնին շատ լավ է, բայց պետք է լինի այնքան առողջ հասարակություն, որ կարողանա կողմնորոշվել ու միայն ավելի ուժեղ դառնա ազատ տեղեկատվության իրավունքից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։